Քաղաքական դաշտի քախանի արդյունքը Անկարայում գոհ են Ռուսաստանի տնային աշխատանքից։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալիս, իսկ ընդդիմությունը հավաստիացնում է, որ ուզում են նրան հերացնել։ Էրդողանն էլ ասում է, որ պատերազմը շարունակվելու է այլ հարթակներում։ Խոսքը հավանաբար այն մասին է, որ փորձելու են ստիպել Հայաստանին խաղաղության պայմանագիր ստորագրել։ Հայաստանում երկու քաղաքական բևեռներն էլ իշխանությունը ու 17 կուսակցությունները չեն վիճարկում Երակոմ հայտարարության և ապագա պայմանագրի հիմնական պայմանները, համարելով, որ Հայաստանը պարտություն է կրել և ստիպված է պայմանագիր կնքել Ռուսաստանի բարձր հովանու ներքո։ Քաղաքական տարածությունում այլ տարբերակների բացակայությունը զարմացնում է բոլորին։ Անկարայում գոհ են Ռուսաստանի տնային աշխատանքից, որը այս տարիներին Հայաստանի քաղաքական դաշտից արմատախիլ է արել ողջ առողջ ուժերին, թողնելով միայն մոլախոտը։ Դա դժվար չէր, և արդյունքում քաղաքական դաշտը ամայեցավ, մնացին միայն հարմարվողականները և տարածաշրջանային գլոբալիստները։ Քաղաքական դիսբակտերիոզը հանգեցրել է նրան, որ պատերազմից հետո Հայաստանում ոչ մի քաղաքական ուժ չկա, որը դեմ կլիներ Թուրքիայի և Ռուսաստանի հովանու ներքո նոյեմբերի 9-ին ստորագրված Երակոմ հայտարարությանը։ Վազգեն Մանուկյանը ասում է, թե Ռուսաստանի այլետրանքը Թուրքիան է, և դա հենց քաղաքական քախանի գլխավոր արդյունքն է։ Հայաստանում անհետացել են ոչ միայն արևմտամետները, այլ նաև ազգայնականները, որոնք անմիջապես ընդունեցին պարտությունը և անգամ չեն փորձում պահանջներ առաջ քաշել։ Դաշնակցությունը, ՀՀԿ-ն որպես նժդեհի ուսմունքի հետևոր չեն պահանջում Արցախի ճանաչում, միացում, բոլորը համակերպվել են Արցախի կորստին, ինք զինքը մխիթարելով, որ Զանգեզուրը չեն տա։ Սոցցանցերում շատերը հարց են տալիս, կա այլ ընտրանք։ Անդրեաս Ղուկասյանը օրինակ առաջարկում է դիմել Ֆրանսիային Հայաստանում և Արցախում ռազմական ներկայություն ապահովելու համար։ Առաջարկը հայտարարել Հայաստանի ու Արցախի վերամիավորման կամ էլ 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի ու դրանով գծված սահմանների չեղարկման մասին։ Ցանկության դեպքում նման գաղափարներ շատ կարելի է գտնել, բայց Ռուսաստանը ու Թուրքիան 100 տարի կարողանում են հայերին պահել Վազգեն Մանուկյանի ասած այլ ընտրանքի կապանքներում, և Հայաստանը դրանում ակտիվ օգնում է նրանց։ Ինչպես նշում է Գագիկ Գինոսյանը, Հայաստանի իշխանությունը ամեն ինչ արել է, որ պատերազմի կրակի մեջ նետի իրենց այս հողի տեր զգացող մարդկանց։ Նա հարց է տալիս, թե ինչու են Արցախ կամավորականների ուղարկել, այլ ոչ թե կանոնավոր բանակը, համարելով, որ հայ ժողովրդից հերթական անգամ վերցրին սերուցքը։ Մարդկանց, որոնք սկսել էին գիտակցել, թե ինչ է ազգային պետությունը, Հայաստանում կհայտնվեն ուժեր, որոնք կարող են այլընտրանք ապահովել ցեղասպանությանը ռուս-թուրքական խաղում։ Արցախում 30 տարի առաջ հաջողվեց հաղթանակի հասնել, դա հնարավոր է։Ռուսական խոցված ուղղաթիռը կարող է կրակել Նախիջևանի ուղղությամբ։ Հայաստանում հուշատախտակ է տեղադրվել ռուսական ռազմակայանի պատկանող ուղղաթիռի խոցման վայրում, որի բացումը կլինի դեկտեմբերի 12-ին։ Ընդ որում, թե ողբերգության աշխարհաքաղաքական համատեքստի, թե արկայելողությունների ֆոնին ուշադրության է արժանի, որ հուշատախտակի հանդիսավոր բացման օրը ընտրվել է Ռուսաստանի Դաշնության սահմանադրության օրը։ Սա դիտարկում ապագայի համար։ Ուղղաթիռը խոցվեց Նախիջևանի հետ սահմանին նոյեմբերի 9-ին։ Դա տեղի ունեցավ հայտնի Երակոմ համաձայնագրի ստորագրումից ժամեր առաջ։ Ըստ պաշտոնական տեղեկության, ուղղաթիռը ուղեկցում էր ռուսական ռազմակայանի շարասյունը։ Դեպի ուր էր այն ուղված հայտնի չէ։ Ադրբեջանցիները խոցումից հետո կարճ ժամանակ անց խոստովանեցին և ներողություն խնդրեցին, ասելով, թե մութ է եղել, նախկինում էլ այդտեղով ռուսական ուղղաթիռներ չեն անցել, ու քանի որ պատերազմ էր, խոցել են անվտանգությունից ելնելով։ Ռուսաստանի ԱԳՆ-ն ընդունեց ներողությունը։ Պատճառը դրա արագությունն էր, թե այն, որ մի քանի ժամ անց էլ Ալիևը փաստորեն ստորագրեց Արցախ ռուսական ռազմական ներկայության մուտքի փաստաթուղթը, այդպիսով փաստորեն Արցախի իր չօկուպացրած մասը հանձնելով Ռուսաստանին։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով Ռուսաստանը ու դեֆակտո Թուրքիան պայմանավորվեցին ռեգիոնալ նոր ստատուս-կվոյի հարցում։ Այստեղ հարցը այն է, որ այդ միջոցով մի կողմից չեզոքացվեց 1921 թվականի ռուս-թուրքական մոսկովյան պայմանագրի խախտում հայկական արցախյան առաջին հաղթանակը, մյուս կողմից սակայն ամենևին վերականգնված չէ պայմանագիրը, որին Մոսկվան ու Անկարան հավատարմություն են հայտնում առ այսօր, ու որի հարյուրամյակի շեմին են,
ինչը բնականաբար ենթադրելու է դիրքորոշման արտահայտում երկուսի ամենաբարձր մակարդակով։ Ամբողջ հարցը այն է, սակայն, որ այդ պայմանագրով արաքսով բաժանված ռուս-թուրքական սահմանը ներկայումս բացարձակապես չի համապատասխանում պայմանագրին։ Թուրքիան յուրացրել է Նախիջևանը, իսկ 44 օրյա պատերազմով արդեն նաև անցել է Ադրբեջանի յուրացման։ Ռուսաստանը բավարարվել է Արցախում ամրանալով։ Հազիվ թե հարցը թերևս այն է, որ Մոսկվան այնտեղ ամրանալով փորձում է ձևավորել Ադրբեջանին ռազմական լեգիտիմ հարվածի իրավաքաղաքական հիմք։ Հնարավոր հաշվարկը թերևս այն է, որ ունենալով այդ հիմքը, Ռուսաստանը զգալիորեն կզսպի թուրք-ադրբեջանական տանդեմի ռազմական մանևրի հնարավորությունը ու այդպիսով նաև քաղաքական ներուժը, իր հերթին փորձելով արդեն դնել տանդեմի առաջ քաղաքական խնդիրներ, այսպես ասած, պայմանագրի շրջանակում։ Դրանց շարքում առաջիններից մեկը թերևս կարող է լինել Նախիջևանի ուղղությունը, որը պայմանագրով ոչ թե Թուրքիայինն է, այլ փաստացի Ռուսաստանին է։ Այդ հարցում խոցված ուղղաթիռը կարող է կրակել, իհարկե, բարի ոչ ուղիղ, այլ իրավաքաղաքական իմաստով։ Նոյեմբերի 13-ին Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը հայտարարեց, թե սպասում են ուղղաթիռը խոցողներին պատժելու Իլհամ Ալիևի խոստմանը։ Իր հերթին Ռուսաստանի քնչական կոմիտեն, ինչպես հայտնի է, հարուցել է քրեական գործ։ Առայժմ չկա նորություն ոչ Ռուսաստանին Ալիևի տված խոստումից, ոչ Ռուսաստանի քրգործից։ Օրինակ, կպահանջի Մոսկվան, որ քնչական խումբը աշխատի Նախիջևանում։ Սիվիլնետին տված հարցազրույցում ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանը պատասխանել է 17 կուսակցությունների առաջադրած տեկնածուի Վազգեն Մանուկյանի մասին հարցին։ Ես չեմ այն մարդը, ով պետք է գնահատական տա Վազգեն Մանուկյանի անցած ճանապարհին։ Ես Չարենցի դպրոցում մշակերտ էի, երբ Վազգեն Մանուկյանը Ամիրյան փողոցով ցույց կազմակերպած գնում էր դեպի հրապարակ 1965-ին։ Հետագայում Վազգեն Մանուկյանի եւ նրա ընկերների հետ շփվել եմ, երբ համալսարանում էի աշխատում եւ սովորում։ Վազգեն Մանուկյանը եղել է Ղարաբաղյան շարժման ղեկավարներից մեկը։ Ես նրան շատ լավ հիշում եմ, երբ նա հարթակի վրա էր, իսկ ես հրապարակում։ Վազգեն Մանուկյանը մեր անկախ երկրի առաջին վարչապետն է եղել, պաշտպանության նախարարը։ Նրա անցած ճանապարհը խոսում է իր մասին։ Նրա հետ ավելի մոտիկից շփվել եմ 2.5 տարի առաջ ապրիլյան իրադարձությունների ժամանակ, երբ նա հանրային խորհրդի նախագահներ եւ իմ հանդիպումները ցույց էին տալիս, որ գործ ունեի մի մարդու հետ, որը շատ սրտացավ է, եռանդուն, ունի իր հստակ պատկերացումներն ու շատ մեծ որակ լսելու ունակություն։ Սրանից ավելի ոչինչ չեմ կարող ասել, ես չեմ, որ պետք է գնահատեմ, ասել է նախագահը։ Քաղաքագետ ազգային ժողովրդավարական բևեռի մասնակից Գևորգ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. «Հիմա ազգը կործանվելու աստիճան հուսահատության մեջ է եւ դա անհերքելի է»։ Հուսահատության գագաթնակետը դավաճանական ճանապարհներով ստեղծված պարտվածի կարգավիճակն է, որը խորթ է մեր ազգային հոգեկերտվածքին։ Պարտվածի խորթ կարգավիճակում լինելն է, որ հոգեխանգարում է մեր ազգին։ Մի կողմից հայրենիքի մի մասի եւ մարդկային կորուստը, մյուս կողմից պարտվածի կարգավիճակը, որի վրա հորթի հրճվանքով նայում է թուրքը։ Այս ամենին գումարվում է մշուշոտ չարագույժ գալիքը, այս ամենը կործանման է տանում, արտաքին աշխարհ ուղված աղերսագին հայացքները գետնի վրա ոչ մի հուսադրող արձագանք չեն ստանում, կործանման անդունդին ենք նայում։ Մեր չարչարված մարմնին մի աննշան քամի դիպչի անդունդն է նայելու մեզ, բայց կա փրկության դարման, այդ դարմանը մեր ներսում պետք է գտնենք, դա է բուժելու, ամոքելու մեզ։ Դրսի դարմանը սովորական ցավազրկող է, ժամանակավոր։ Չկործանվելու համար պետք է հոգեփոխվել, վերաիմաստավորել մեր գոյությունը, չհանդուրժել աշխարհակաղակական առևտրում գրոշի դերը, վերջապես ապրել որպես ազգ, հետևելով ազգային գաղափարախոսների, Նժդեհի, Ռաֆու, Պատկանյանի, Նաթալիի, Հայկ Ասատրյանի, Շանթի և մնացած այլ երևելիների ավանդած գաղափարներին։ Սա ճար չէ, մեր ազգային գոյությունը պայմանավորող պարտադիր պայմանների նախանշում է։ Եթե այս ամենը խորապես ընկալելուց հեռու ենք, նշանակում է հեռու են նաև մեր փրկությունն ու վերածնունդը։ Ահա թե ինչին է սպառնում Արցախի ճանաչումը։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությունը զբաղվել է Արցախի անկախության ճանաչման բանաձևի մշակման հարցով։ Դա գաղտնի գործընթաց է եղել, սակայն այս պահին նպատակահարմար չէ այն իրականացնել։ Դրա մեջ կա նաև այդ հարցը, որը անընդհատ ասվում է. Արցախը ինչու չէ ճանաչում, ինչ սահմաններում, ինչ ձևով։ Այսինքն, եթե քաղաքական միավորը պատասխանատու միավոր է, ինքը պատասխանատվություն է կրում երկրի ճակատագրի այս պահին եղած իրավիճակի հետ կապված։ Մենք չենք կարող քայլեր անել,
որոնք կվտանգեն որևէ մեկի կյանքը կամ որևէ process։ Հայտարել է ԼՀԿ խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, ավելացնելով, որ կոնսուլտացիաներ են եղել համապատասխան մարմինների հետ, ում կյանքը ու ինչ process կարող է վտանգել Արցախի ճանաչումը։ Հիմա որքան հայտնի է կամ մեկ process Արցախի օկուպացիան ու հայաթափումը, Հայաստանի իշխանապողության վերածումը։ Եթե իհարկե այս օրերի ներքաղաքական խեղ կատակությունն էլ համարենք process, վստահեմ ստացվում է Արցախի ճանաչումը խանգարելու է օկուպացիոն եւ հայաթափությանը եւ ներքաղաքական խեղ կատակությանը։ Այն որ մեկը մյուսի օրգանական շարունակությունն են, կասկած չկա։ Ում է այդ դեպքում խանգարելու Արցախի ճանաչումը։ Պուտինին ու թուրքերին, որոնք երակողմ համաձայնության շահառուներն են եւ ներքին կրկեսի մասնակիցներին, Արցախի ճանաչման եւ կարգավիճակի որոշման անհրաժեշտության վերաբերյալ Ֆրանսիայի, Բելգիայի, Նիդերլանդների խորհրդարաններում ընդունված բանաձևերը սուր քննադատության ենթարկեցին Մոսկվայում ու Թուրքիայի կողմից։ Դրանց արժեքը ամեն կերպ նսեմացվեց հայկական քաղաքական դասի ու մեդիայի գերակշիռ մասի կողմից, դատելով ներքին փոխադարձ հրետորաբանությունից ու մերկացումներից, ինչպես նաև Մոսկվային օրը մի քանի անգամ հղվող երախտագիտությունից ու երակողմ համաձայնությունը ավելի լավ կատարելու խոսումներից, բոլորը նույն պլանի մեջ են, պարզապես մասնաբաժինների կռիվ է գնում։